Վերջերսկայա ծա Մորմանց յատենց երկ չերկես թող Այդի շան լավ երկը բանա դիա շուտ լավ երկն է չէ One, two, three, one, two, one, two, three, one, two, one, two, three, one, two, one, two, three, one, two. Ժողովրդական երգերը միշտ արտացոլում է ասած մեր կենցաղը, մեր կյանքը, այսինքն երգը իր բնույթով ասած պատկերն է, ժողովրդի ազգի պատկերն է, ասած մի խոսքով որ ասենք էլի խայսակն է. Ամեն տարածաշրջան, ամեն միջավայր, ամեն գավառ ունեն իրենց հետաքրքիր կոլորիտները։ Shabbat gashter irenk malakaven tertig mekav jzukaken arim berin malakaven tevinitzer mokats mirzen hazar Էտի չի սովորում, էտի լսվում է, սրտի կաչով է, սրտի ցանկությամբ է, նախնիների կանչով։ Որտեղից են նախնիները? Մշից։ Հայրական կողմս Մուշի Ալի Զրնանցի են, դեռ 200 տարի առաջ եկած։ Մայրական կողմս հիմնականում Ալաշկերտի Գուլասար գյուղից, սիրում եմ երգել մեր հին աշուղների երգերը, որոնք մոռացության են տրվում, շատ տաղանդավոր, անգրագետ փիլիսոփաներ են եղել։ Սարիս ախսոնայար բոյիտ մերնիմ, կերալուց մարդկե վարիս, ճանսոնայար սոյիտ մերնիմ, կերալուց մարդկե վարիս, ճանսոնայար սոյիտ մերնիմ, ախսոնայար բոյիտ մերնե, ճանսոնայար սոյիտ մերնե, Thank you.
Եսերքը 83 թվից կրվախն զորեր դարձել, հողոքներ կան ես երկի համար Թուրքիայից, նրանց մշավույթի նախարարությունը նոտար ուղարգել, որ դա թուրքական երկա։ Ասի որ թվին է այդ երկի մասին իրանց խոսքելի, բա ինչ որ 1911 թվին, ասի 11 թիվա, բա իմ տատերը, պապերը եկել են 1928 թվին, բերել են այդ երկի իրանց հետ, ինձ որ դեղից ասել։ Ahsona yar boyit merene, cansona yar soyit merene, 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 ahsona yar boyit merene, cansona yar Դու քտից միտք ես սաղ երկ աշարկ ու ճեսիս կինար։ Ասին հարսանիքներին երկիլին հայմերիք, բարովերտան հայրենիք։ Հայ մերիք, բարովերտան հայրենիք, սիրեք ու յարը սիրե, հոյ մերիք, ուրիշի յար միտիրե, բարովերտան հայրենիք։ Պատմության ընթացքում տարբեր կայսրությունների ներքո մենք ապրել ենք նրանց տիրապետության տակ։ Մի կայսրության այդ պատերազմ էր անում ու գաղթերը սկսում էր, երբ որ բնականաբար մարդիկ ապրում են այս կայսրության մեջ, մեկ էլ պարզվեց իրենք իրենց հողով, իրենց տնով, իրենց ամենչով վաղը ուրիշ երկրի մեջ են։ 1700-ից սկսած Արևմտյան Հայաստանից և Պարսկահայքից շատ մարդիկ եկել և բնակեցրել են ներկայիս Հայաստանի Հանրապետության տարածքը։ Պատմեմ ազիս, երկրից ոնց ենք եկել։ Հլելսը մերնեմ ձեզիք, մենք 15 թվին պատերազմ հարձակվել չէ, հայերի վրեն։ Իմ նախնիները հայերական կողմից, Արևելյան Հայաստան են գաղթել, իհարկե հարկադրաբար 1929 թվականի աշնանը։ Մեզ իմ հատ նոքար կար, մեր 10 տարեկան, ջհուդ էր ասման, մեր ձիերն էր պահում։ Պապիս տիավոր էր, 4 տի մեր գոմ անպայման կապատ էր, էր ձիերն էր նայում։ Ասման պապի գնացիր եմ ջուղի մեջ, չրդու թուրք երեխեք ասեն են, եկուց հայրին կոտելել են էթում հավակում են։ Ինչ որ ձերքով կարող էին, տանել հետ էին ձերքի, ուրիշ բան չունեին։ Է 38 բուդուկ, ընտադին ոսկին գորուլ դան կողքեր, ոսկի գորը։ Բուդուկը կջուջնա։ Դա մերում բուդուկ գլորդը կջուջնա բոյոնը։ Չէ, ադենցը, չէ, ադենցը, կջուջ, չէ, բուդուկ, մենք բուդուկ, ասեն բուդուկը, կջուջ, կջուջ։ Ուրեմ ծիերին պապին կարդ կադարին ենց կնալեք, ուզ է լետնի պկ, ատենց նալիր են, այդ չրդենել հավաքվիր են մեծ տուն ունենք, ատենց քուրսին տրած, իմ տատին պիրե ուտելիքները լծե, ուտել, խմել, խուրմա, դեզդեր, մինչև ծիեր նալեն, հեմեն պուխերով, փոլոզներով նստիր են սպասում են, ծիեր նալիր են, պրտիր են, հելիր են, ծիեր նստիր են, քշիր են, Բարսանան, Հարավուլասար, Սուրիկյան, Շուրիկյանենյան, հայերին կոտոր են, ծում ծմեր, լրի շուր են նիկեցոր,
կոտորվել են ծիվով, հասկսար։ Մենք միատ ձի ունեին, ճահել, սիրուն, սպիտակ, եկանավ բարձրացա, հետո արդեն որ լուսացավ, ասը նայում եմ ապին, միատ թուրքի կներեք լակոտ ասեց էրս, նստետ ձի ուս վրա ասմավո նենց գնաց։ Վանագավարի երի տասարդն է, եվ օրի օրդն է ռեն հայրի ճան սվեր է նաք է, հրեմ եան հայրիկ անում մկրտիչ, դուն պիտիլի նես հայրի ճան խեղջ հային պրկիչ։ Այսպես շարնակ։ Ժամանակին Արևմտյան Հայաստանից երբ որ գաղթել են, շատ մեծ վտանգ է սպասում են։ Մայրը ստիպված, ասենք, երեխային դրել է մի ծառի տակ ու ճանապարհ են եկել են, հետո տեսել են, որ չկա, ագին անցել են, բան այնտեղ հարցերից մեկը իմանալով բան սա սկսում անստել ու սկսում այդ երգը երգել։ Օրորիշիշ, օրորիշիշ, մանուշ լաչորորորոր, կովիո չխար կիծիծիտը, օրորորորորորոր, վերին աստված կիհովենը, դու բզդիգիս պարում ենձ նաս, ժուրի ասին հայդորոցին, անուստիս տամ կրգանոցին, ժուրի ասին դուրուր ենաս, դու բզդիգիս պարով մեծ նաս։ Ես որ երկումը կողքից լսում են այդ հարցները, ասում են ես ինչ հեղ է, վերևի աստված ասմա կեզ հոպտա, քովի ոչխար նշանակումա վայրի ոչխարները կեզ ծից տան, որ դու ապրես կենթանա, դեղ որ իմանում են, տեսնում են բան, հետո նորից գնում են հետ, հետերից բրում են, հետերեխին բերում են, որ երեխին չմանա։ Դու բանի բարբարով են երեխաներին, որ խաղցուս են, էր երկեր հեչ գիտես։ Որ ինչ այանի, որնի, դու գիտես։ Որ երեխաներին խաղցնում են։ Ես կեմերն եմ հենց մեկա, կյանի աշխար արև կա, ես կեմերն եմ հենց եսոր, կյանի արև մի կեսոր, ես կեմերն եմ մերնելով, կերիտիկա պերներով, չանիչ պիրի թերներով, բալի սուտի մատկներով, թատկներով, ձերներով։ Նանամ այդ ամքինած եմ, ես ավի խարսինած եմ, թելիկ մելիկ մորակուր, թետիկ մետիկ հորակուր, սեմ ու տերին կերեգին, բոզբոզ իշվանք հորող պորգին, չէ? Բոզբոզ իշվանք հորող պորգին, սարել եմ սարել շուկյան, սեր ու տեմ կարակուր, դամ թրի թրի թերցնեմ, սեմ խավումից կերցնեմ, սար ու զորպը տերցնեմ, բերեմ ծոցս կնցնեմ, ճիշտ եմ ասում, ճիշտ եմ ասում։ Սպրոցեսների հետևանքով ունենք, որ ներկայիս Հայաստանի Հանրապետության տարածքում կան ալաշկերտցիներ, որ Մարտունի շրջանն են բնակեցրել, կան բայազեցիներ, որ Գավառ, այսինքն նոր բայազետը, որ հիմնեցին, այստեղ Սևանի շրջանը, կան ավելի շուտ եկածներ, օրինակ Տավուշ, Իջևան և Նոյեմբերյանի շրջանները արցախցիներ են, որ 1727-ից հետո սկսեցին գալ, սասունցիներ, որ հիմնական Թալինի շրջանն են բնակեցրել։ Հայ մերիկ, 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 հայ մերիկ, մերիկ,
Ay, merik, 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 paro tarna gairene. Apes murkur. Mayroken çirkin. Ah, mayroken kam lelim lele. Lele, mayroken lelim lele. Lele mele lele lele mele lele lele mairo sevig siru jat khorodik khorodik mairo lele mele lele lele mele lele lele mairo sevig siru jat khorodik khorodik mairo aghchi ko anun meira le ur le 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 ur le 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 mairo shorer hakne shakhshagat sevig siru shat khorodik khorodik mairo kanch Մորը այդ բոր մասերը բնական է մորանում ենք դես դեկ կան։ Շուշի դու արմաղանի երկեքի հիշաս։ Որը։ Վիորեն կամ կպա մարմաղանի յախեն։ Քերքին դու չո ասում։ Մի խոտ երկի ես լսնամ։ Ասա, ախ լոֆիլի, ես երկել գիտեմ, դուր լսած կաս։ Այ քերքին մկա հեշ մի խաբաչտի դես երկել։ Շատ ներին պարավին իմ խաթրի շելավ։ Մի տունա երկե, մինչև հիմա ես հիշում եմ երևի արդեն 40 տարի առաջին շատ։ Երկեց շատ տխուր դե ինքը դարդալու էր, չէ։ Ծովի խապեմ կեր անուներ արոր, վզիկներ երկար սրտիկ սևավոր, արե յար արե Խերով իմենա աշխար մերնելկա, զիք է չի մենա։ Ես երմաղանի երմեր։ Որդսկի չգիտի թետրան հեղինակ էլկա, ստեղծող էլկա։ Շատ շատ Աբարանյան երկերը կոնկրետոր Մշեցիների, Ալաշկերցիների, Մանասկերցիների, Բայազեցիների, Խնուշցիների, Էրզրումցիների մի հավաքածու Աբարանյան։ Ամեն մեկ իրա պապերի ոճով երկել, իրա պապերի ոճով ստեղծագործելա, բայց հիմա մեծամասամբ ասում են Աբարանը Մշեցիները։ Մի գնա, մի գնա, քեզ բան հարցնել, ոհայ գիտի բլբուլը, Հայրենիք են լուր տար լուր բեջ լուսաբեր, Վայ ջիդի բել բուլս սարերի ջուլս։ Հրաբամ դաբաբարաբամ, հրապամ բաբաբարաբրամ, Ra ba ba ra ba ba ra ba ra ra ba ram ra ba ba ra ba ra bam ba ra ba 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 ra ba ra ba ra ra bam ra ba ra ba ba ra ba ram ra ba ra ra ba ra ra dam ba ra ra dam ra ba ba ra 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 dam Հայրենիք սազատ տեսնեի ու նոր մերնեի, Վայ գիդի բել բուլը սարերի ջուլը։ Որը, երկիր, գիշերիկ խալդա դուրս լալուսը նագնանուշ գեծոլ էր, լոսին խուրբան ուր գերտաս, յասկեր դամսասն հեսարուն, բարև տանիս իմ յարուն,
Hov, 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 nengav, siruni kakav, nashuni kakav, zeris berzav, zor nengav, sirik zirar, hevesar, hananer, nananer, hananer jan, garuni gerdank, zovesar, ham marales, ham jiran. Մազերից ձեզ միջև օդերի ծայրը պետք է գովես մեր իրանքունը գովելու մեր աղջիկերքին։ Ամեն ինչ իրեն շարժում է, կակավի քայլեն, պրոշները, աչքերը, ունքները, ամեն ինչ։ Գիկելեր, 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 հայ գիկելեր, գիկելեր, ջանը գիկելեր, ծամիրներ ոսկի տելեր, էրեսներ լուսնակ բոլոր, աչքերներ բելակ բիլոր, ընկներներ կամարուկեր, կտիգներ սուլտան սիզեր, գիկելեր, հայ գիկելեր, Ընձի շատ գվայել էր, սասլա խորոդի կակվուկ, գկել էր, հայ գկել էր, ընձի շատ գվայել էր, սասլա խորոդի կակվուկ. Միարուն է իմանուշա երս խորոդի գա, անուշա թարնան խուշա ապսոս գոլոդի գա, երս խորոդի գա, ապսոս գոլոդի գա, ջայնամ գոլոդի գա, չէ որ խորոդի գա, թրի, թրի, թրսնեմ երս խորոդի գա, սև հավի միս կերսնեմ ապսոս գոլոդի գա, առախ գինին խմսնեմ երս խորոդի գա, Հով ծարիտա կնցնեմ ապսոս գոլոդի գա, յորս խորոդի գա, ապսոս գոլոդի գա, ջայնամը գոլոդի գա, չէ որ խորոդի գա։ Եկել տեսար ամարը պախնում եմ տենից, ուր ես գնում ասում իչնում եմ ես ինչ հողա տարածքը աշխատեմ կամ մի հինգ վեջ համը։ Ինչնում եմ հարևան գյուղը, մյուս գյուղը, կանչում են էլի պարի երեխեքը։ Պարեմ բեմադրում, օգնում եմ, շարժումներ եմ ուղում, տեքստներ եմ դնում, Բարև բեմադրում, իրեկվան գալիս եմ, ինչ արի, ասի բանել չէ, ջուր չկար, որ չէ։ Սաղ երկող եղած, մեր ընտանիքն է, լրիվ, լրիվ, մամաս հորում, դես է տելևիզորում, ընկան լավ, ես անթարան որ կար, զոբի ծեղավ աբերատյուր ծեն գդրավ, ընկան ծեն ուներ, ապա հարուտ, ապա սետրավ։ Այն ժամանակ դաշնակների անունը տալ իրավունք չկար, Ճախտիկ, մեզի մամանք սովորցուցել կասել, սովրեք, մենք կմերնենք, թո ձեր ուղեղիս դուս չեկա մեր ազգի ժողովրդի երկերը։ Ձեր պենեն չլի, ուրիշտեղ չասեք, մեզի կակսորեն։ Շատ բաներ կամ, որ կորել են իրոք, մենք էլ պարտավորենք, եթե աստված շնորհքա տվել, այն շնորհքի իստի մի մաս հետ տանք ժողովրդի։ Մեր ծերսը, մեր սովորությունը, երկրից ինչ որ մեր պապերը մեզ սովորացրել են, առաջին պահում ենք։ Առաջը պահում է, թե հետակայում մեր թորները, մեր սերունդը, ինչ պիտի անեն, ինչ պիտի ասեն աստված իրենց հետ, ժամանակակից պարերի, դիսկոն, միսկոնը, որ թող պարեն, բան չունեմ ասելու, բայց ստվեր չգցեն մեր պաբերի հետ պարերի վրա։ Մեր ամբողջ ազգի պարերն ու երգերը խաղ պարեր երգեր են, որ այսօր ցավոք սրտի կարող եմ ասեմ, շատ չնչին են։ Բոլոր պարերը ի սկզբանե կամ երկերը եկել են հեթանոսական դարաշրջանից ու կամաց կամաց աստ ճանապարհ փոխանցվել են մեզ։ Յարխուշտան ծապ պարնա, չգիտեմ էլի բազմիցս տարբեր բացատրություններ են տալիս, որ ինքը Յարխուշտան նշանակում է արծիմների պար, զենքի ինգ է։ Պարում ես պետք է ապը տրակ։ Գորանի երկա, գորանի որ պարայեղ է։ Ձորենին ծանելո էլ դերան
բարգեն աղջիկ մա սիրերիմ չեմ խամեշի թարգեն ռեհանիմ ծանելով էլիրեմ բարգեն աղջիկ մա սիրերիմ չեմ գերնե Targin, gertam khari bujum, gamanam molosh. Գորանի, երբ որ այդ լեռներում ապրել եք, բարբարով նշանակում է գորի։ Գորին դաշտերի մեջ հանում էին մեծ գորի, հատկապես աշտանացան, որ անում էին։ Ձունը գալիս էր, լավ լցվում էր, որ սերմը, ցորեն, գարին, հացահատիկները, որ ջրվեին, վայրեր եղել, որտեղ ջուր չի բարձացել, իսկ ինքը իմաստով պտղաբերության հետ է կապված։ Հացահատիկի է տանց ու դարսնա, ծորեն իմ ծանե էլեր ու բարգի աղջիկ մը սիրեր իմ զեն լգսին թող, ուր իրա ռիտմը անելիքները սաղ սայա։ Շեկ աղջիկ, թակ տանձարա, ջուղ տանձարա, մաղիկ պար, սալլամա, թարտարուկ, բիրի էր մաջը թուրկական անումներում, բայց մենք էինք մանան։ Մատս թելին նալիմ, կեսում խաղծեք բուլգն էր, բելքիտ մեկիտ հավնիմ, սենց ավրորիմ, ես կյամանչա եմ նվագում ուրեմն, մատս թելին նալերը ոնա, նատենց, սիրուն խաղացեք, աղջիկն էր, բուլիկն էր, մեկ փոքրին կամ ճահելերին բուլիկ են կասում։ Կեսում խաղծեք բուլգն էր, բելքիտ մեկիտ հավնեմ, կարողա մեկիտ հավանեմ, էլի։ Գնաց։
İstiyorum ki ես կաղնած դեմ նվակլ։ Բայց աթոր ինչ եմ արել։ Աթոր դուք եք դրել ինչ եմ, ես կաղնած եմ նվակլ։ Իստում չէ, նստած չեն նվակլ։ Նստատ։ Այո։ Ստեղ դի փոխ սողոգլ, ինչ հանգարի ոչ։ Sirinjan, in Kutman, Arganasin, Sirinjan, in the Terman, Arganasin, Sir, the Scooter, Sirinjan, oh, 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 Ես ինչ ես անում հիմա դու, անում ես հիմա խխալում եմ կեղտահանը։ Տատ ջան, մեր Քրիստինեն հարցնում է, քաղաքի աղջիկը կարում չի լավ զրիցանի էլի, հարցնում է, ասում է, ինչի մասին էր երգերը, որ այն ժամանակ երգում էր դու, շատ ինչի մասին էր։ Կարա չեմ միտամ, ինչի մասին էր, սիրահարական։ Հա էլի։ Հա էլի։ Դու սիրահարված չես էլ։ Մեն չեմ։ Դրա հետ ի՞նչ ես այդքան մեղվացմի, որ քո ամուսնուն կորցրել ես։ Շատ, բայց ուն 6 տարի էր դապել կորցրել ենք։ Շատ, շատ։ Հա։ Սիրել եմ Մարիա, Սիրել եմ Սիրել եմ
سرری گل خوناری غریب جان است سرری گل خوناری غریب جان است غلامون کرد کپلن کمر شیرون اچ کرد ورتی من ایت کن لزو دانوش یار کو خوش کتامایم کسی رو جیس کنویم آران دیار یست خورم اصا یار جایم باون چانم یست توشتا چلیس نریر مورا چل امجا هلکن کس ازور میماشیل های بولا Արեմության Հայաստանից մենք զրկվեցինք, ավելի ճիշտ հիմա ես եմ զրկված, որտեղ իմ նախնիները 15 թվին զրկվեցին, Փառք Աստծո ինչ-որ մարդիկ ողջ մնացին, ոնց որ ես հիմա իմ նախնիների սերունդ եմ ու շարունակում եմ նախնիներիս իրական հոգու աշխարհը, հոգու կան չէ, որ իրենք զրկվել են իրենց Աստծո կողմից պարգևած հողին, ջրին, տարածաշրջանին։ Ուրեմն կորցրել ենք շատ բաներ, եկեք հետ չնայենք, հիմա ինչ-որ արդեն չենք պահել, արդեն չկա, պատմությունը, հեքիաթը, երգը, որ կար հնում, սովորել և սովորացնել քո երեխային։ Իմ ծիլաո մերնիմ քզի, իմ ծիլաո։ Մենք այդպես եկել ենք, այդպես էլ պիտի գնանք։ Ask her, so can I get it?